Հայաստանը շուրջ 7 տասնամյա գտնվում էր մի այնպիսի համակարգում, որտեղ կրոնը անհատի պաշտամունքը եւ անաստվածությունն էին։ Հալածվում եւ հետապնդվում էին հոգեվորականներն ու հավատացյալները, քանդվում էին հնագույն տաճարները։ Բայց նույնիսկ խորհրդային միությունում մեր ծնողները կրում էին հավատքի զգացումը։ Նախկինում այդ հնարավոր չէր։ Եկեք դա անենք այսօր։ Հավատի խորհրդավոր ուղին։ Մկրտություն, երկրորդ ծնունդ։ Այսօր, երբ քրիստոնյա է ամբողջ Եվրոպան, զույգ ամերիկաները, ուրիշ շատ երկրներ, կարող է թվալ, թե 2000 տարի առաջ աշխարհում մրցություն էր, ովքեր կամ որ երկիրը առաջինը կդառնա քրիստոնյա։ Մինչդեռ քրիստոնյաները հավաքվում էին գաղտնի, քարանձավներում կամ գետնահարկերում, երբ նրանց հայտնաբերում էին, տանջում էին, դատապարտում մահվան։ Ռոմեական կայսրության մեջ ի հայտ է գալիս մի խոշոր պետական քաղաքական գործիչ Օգոստոս։ Եվ ժամանակաշրջանը Հռոմի պատմության մեջ համարվում է ոսկեդարյան ժամանակաշրջան։ Բայց հենց այդ նույն ժամանակաշրջանում ծնվել է Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսին նախատեսված էր բերելու իր հետ մի նոր քաղաքակրթական իրողություն՝ երկրային հավերժի դիտանկյունից մարդկային հարաբերությունների, բարոյականության, սոցիալական արժեքների համակարգը։ Հետագայում այս երկու դիխոտոմիկ իրողությունները հակադրելով միանգամ Քրիստոսին հարց տվեցին, այն հանրահայտ հարցը Քրիստոսի. «Ումը ում»։ Եվ Քրիստոսը դրամացույց տալով պատասխանեց. «Կեսարինը կեսարին, Աստծունը Աստծուն»։ Սա այն վայրն է, որտեղ ծնվել է մեր Տերը Հիսուս Քրիստոս, և մեծագույն վկայությունն է մեր ժողովրդի առանձնաշնորհված լինելու մասին, որովհետև հենց այստեղ ծննդյան Սուրբ Այրում մենք հավասար իրավունքներով պաշտամունք ենք մատուցում և առանձնակիորեն հանդիպում ենք մեր Տիրոջը պատարագի Սուրբ Խորհրդի միջից։ Հրաժարիմ կի Սատանայե և համենայն խաբեութենե նորա, ի պատրանաց նորայի խորհրդոց, նորայի գնացից նորա, ի չար կամաց նորայի չար ռեշտակաց, նորայի չար պաշտոնեից նորա, ի չար կամարարաց նորա, և համենայն չար զորութենե նորա, հրաժարելով հրաժարիմ։ Եվ դառնամ քարևելս ի լույս Աստված գիտության։ Հիսուս Քրիստոսը սկսեց քարոզել հայոց դարձից 3 դար առաջ Հրեաստանում։ Առաջինը բնականաբար մկրտվել է ինքը Քրիստոս։ Այստեղ Հորդանան գետում նրան մկրտեց Զաքարիա քահանայապետի որդի Հովանեսը։ Իսկ ով էր Զաքարիայի որդի Հովանեսը և ինչ գիտենք արդյոք նրա մասին։ Հովանեսը նոր կտակարանային քիչ դեմքերից է, ում մասին պատմում է նույն առաջին դարի աղբյուրը, ինչը բացառիկ անգնահատելի վկայություն է։ Հովսեփոս Փլավիոսը հրեական հնախոսություններ գրքում նկարագրում է Հովանեսին որպես արդար մարդու, որը եբրայեցիներին հորդորում էր մարմինը սրբագործել և հոգին մաքրել լվացման միջոցով։ Թվում է, թե ինչը կարող է լինել ավելի բնական, քան ջրով մաքրվել սրբագործվելը։ Բնական է, բոլոր ժողովուրդների մոտ ջուրը ասոցացվել է որպես մաքրության հետ, և այդ տեսանկյունից պետք է ասել, որ ջրի մաքրվելու տարբեր պատումներ կան թե ասորաբաբելական աղբյուրներում, թե եգիպտական հավատալիքներում։ Այս տեսանկյունից հետաքրքիր է այն, որ ջրհեղեղը որպես այդպիսին, որպես կործանիչ միջոց, դա նորից ջրով մաքրվելու մի եղանակ էր, որը պատմում է հինգտականում, որովհետև մաքրվեց մարդկությունը ջրերին։ Հեթանոս պարսիկները ապականությունը սրբելու համար լվացման ծեսերում օգտագործում էին գումես, կովի մեզ, և դա ընդունելը հազգերտ երկրորդ շահի պահանջներից մեկն էր քրիստոնյա հայերից 5-րդ դարում։ Հովանեսն ու Հիսուս հասակակիցներ էին։ Հովանեսի հայրը բավականին տարեց էր, երբ Գաբրիել հրեշտակապետից նշան ստացավ, թե վերջապես զավակ է ունենալու։ Եվ հենց այդպես էլ եղավ։
Նրա կինը Եղիսաբեթը շուտով հղիացավ։ Հովանեսը դարձավ քարոզիչ, մեծ համբավ ձեռք բերեց և առաջին հրեական մարգարեն էր 400 տարի դադարից հետո։ Ինքը հրեաների թագավոր ու հռոմեացիների չորրորդապետ Հերովդեսն էր նրանից խորհուրդ արձնում և նրա համբավին նախանձում։ Բայց Հովանեսը գիտեր, որ ինքը միայն կարապետ է, որ նշանակում է ճանապարհ բացող, նախապատրաստող։ Միգուցե շատերը չգիտեն, բայց հենց նրան են նվիրված Սուրբ Կարապետ անունով վանքերն ու եկեղեցիները։ Հովանես Մկրտչին է պատկանում մի հանրահռչակ արտահայտություն՝ «Ձայն բարբարո հանապատի», «Անապատում կանչողի ձայնը»։ Այն նշանակում է իզուր ջանքեր, այսինքն, ինչքան էլ շատ մարդիկ գային նրան լսելու, ինչ էլ նա աներ մինչև փրկչի գալը, լինելու էր «Ձայն բարբարո հանապատի»։ Դու նա ես, որ պիտի գար, թե մեկ ուրիշին սպասենք։ Ես պետք է քեզնից մկրտվեմ, և դու ես ինձ մոտ գալիս։ Հիսուսի կյանքը պատմվում է 4 ավետարանիչների կողմից նոր կտակարանում։ Նոր կտակարանային քրիստոնեությունը, որը պետք է այս գաղափարը տնի նաև հելենիստական, հունական, աստվածախոսության, փիլիսոփայության հենքի վրա, սկսեց մշակել պատկերն Աստծո, մարդի վրա, Աստծո պատկերը, ինդալմա դու թեո, հունարեն այդպես էին ասում, և այս մարդը իրավունք ունի երկխոսելու Աստծո հետ, երկխոսելու իր հետ, երկխոսելու իր նմանների հետ, և աշխարը առաջնորդելու բարոյական արդարի և ճշմարիտի օրենքներով, հարկավ Աստծո առաջնորդությամբ։ Այնտեղ նկարագրվող շատ դրվակներ համարվում են առասպել կամ ավանդություն։ Քրիստոսի գոյության մասին հիմնական տեղեկությունները, կարելի ասել, դա Աստվածաշունչն է, որից մենք խաղում ենք այդ տեղեկությունները, իսկ ամենահիմնական փաստարկը, որը Քրիստոսի գոյության մասին է վկայում, դա հենց քրիստոնեությունն է, քրիստոնեական եկեղեցին է, որը գոյություն ունի այսօր։ Ուղղակի ապացույցները հիմնականում դրանք որոշ պատմագիրներն են, Հովսեփիոս, Ֆլավիոս և այլ աղբյուրներ, որոնք բնականաբար վկայում են, որ Քրիստոսը որպես պատմական անձ բնականաբար գոյություն է ունեցել և անհերքելի է նրա գոյությունը։ Ընդհանրապես կրոններում, կրոնագիտության մեջ հնարավոր չի պատկերացնել, որ լինի կրոն առանց հիմնադրի։ Նմանատիպ հիմնադիր է Զրադաշտը, Բուդդան, Սիդհարտա Գաուտաման կամ Մուհամեդը, որ իսլամի առաջնորդն է, և նրանց գոյությունը պարզապես կասկածի տակ չի դրվում։ Մկրտությունը կատարվում է հանուն Սուրբ Երրորդության, որն ինքնին իսկ Հիսուս Քրիստոսի պատգամն է։ Այն խորհուրդն է Քրիստոսի հետ մահանալու և հարություն առնելու, ջրի մեջ ընկղմումով և նրանից դուրս գալով։ Հիսուս մեծարում է Հովանես Մկրտչին, նրան համարելով մարդկանցից ամենամեծը, սակայն այդ ու անդերց նա լույսը չէր, այլ եկել էր որպեսի վկայի լույսի մասին, այսինքն Քրիստոսի մասին։ Երեխայքս ինչ կընտրեն,
Հավատ, հույս, սեր եւ մկրտություն։ Մկրտիլ եւ արդարանալ, սրբիլ ի մեղած, ազատիլ ի դիված եւ ծառայել Աստուծո։ Կնքահայր երախայքը զինչ խնդրեն։ Հավատ, հույս, սեր եւ մկրտություն։ Մկրտիլ եւ արդարանալ, սրբիլ ի մեղած, ազատիլ ի դիված եւ ծառայել Աստուծո։ Եվ երրորդ անգամ երախայքը զինչ խնդրեն։ Հավատ, հույս, սեր եւ մկրտություն։ Մկրտիլ եւ արդարանալ, սրբիլ ի մեղած, ազատիլ ի դիված եւ ծառայել Աստուծո։ Ըստ հավատոցքոց եկեցիք ես։ Համաձայն մեր եկեղեցու ավանդության մկրտվողին նորանուն ենք տալիս, ինչը խորհրդանշում է նրա երկրորդ հոգևոր ծնունդը։ Կնքահայրը հոգևոր խնամակալն ու դաստիարակն է, եւ հետեւաբար նա է պատասխանատվությունը կրում ամբողջ հոգևոր պատրաստության եւ աճման համար իր սանի։ Կնքահայր պատասխանատվությունը ամբողջությամբ կապված է իր սանի հավատքի, հույսի, սիրո եւ մկրտության վրա հիմնված խորհրդի հետ։ Եվ եթե ինքնիսկ արդեն պատրաստությունը չունի այդպիսի մեծ խորհրդի մեջ մտնելու, բնականաբար չի կարող ինքն էլ պատրաստել նրան, ով իր համար դառնում է զավակ։ Իսկ ինչ պատահեց Հովանեսին Հիսուսի մկրտությունից հետո։ Ավետարանիչը այսպես է նկարագրում հետագա դեպքերը, որտեղ գեղեցիկ պարը անսպասելի եւ ողբերգական դեր է կատարում։ Հերովդեսը ձերբակալել էր Հովանեսին, կապել էր եւ բանտը գցել իր եղբայր Ֆիլիպոսի կնոջ Հերովդիայի պատճառով, որովհետեւ Հովանեսն ասում էր նրան. «Օրենքին դեմ է, որ նա քո կինը լինի»։ Թեև Հերովդեսը ցանկանում էր սպանել նրան, սակայն վախենում էր ժողովրդից, քանի որ նրան որպես մարգարե էին ընդունում։ Սակայն երբ Հերովդեսի ծննդյան տարեդարձն էին տոնում, Հերովդիայի աղջիկը հյուրերի առաջ պարեց, եւ դա այնքան հաճելի եղավ Հերովդեսին, որ նա երթվեց նրան տալ այն ամենը, ինչ որ նա խնդրի։ Նա էլ իր մորից խրատված լինելով ասաց նրան. «Սկուտեղի վրա Հովանես մկրտչի գլուխը տուր»։ Թագավորի հրամանով Հովանեսին բանտում գլխատեցին և գլուխը սկուտեղի վրա բերեցին Հերովդիայի դստեր Սալոմեին, նա էլ մորը տվեց։ Ինչ է մկրտության խորհուրդը։ Դրոշմելիս և Մարմնի 13 մասերից յուրաքանչյուր նոցելիս փոխանցվում է Սուրբ Հոգու հատուկ շնորը։ Գևորգ ծառայիս Աստուծո, եկյալ ռախայութենի մկրտություն, մկրտի անուն հոր, եւ որդվո, եւ հոգվույն Սրբո։ Միրոն անուշ, հանուն Հիսուսի Քրիստոսի, հեղյալ վերածեր, կնիք երկնային, երկնային անյութական պարգևների կնիքը դրվում է ճակատին միտքը սրբագործելու համար, որը կառավարում է ամբողջ մարմինը եւ նրա գործողությունները։ Կնիքը սանուն Հիսուսի Քրիստոսի, լուսավորեսցե, զաչսցե։ Կնիքը դրվում է աչքերին, ոգևոր մահճ տեսնելու և ճշմարտության գիտության լույսը ճանաչելու համար։ Եղիցի ձեզ իլսելություն։ Աստվածային օծումը դրվում է ականջին, տիրոջ պատվիրանների հանդեպ ընկալունակություն ունենալու համար։ Եղիցի ձեզ հոտանուշության կենաց իկյանս։ Սուրբ միրոնով դրոշվում է քիթը, հավիտենական կյանքի անուշ բուրմունք ունենալու եւ այն երբեք չկորցնելու համար։ Եղիցի ձեզ պատճար բարեգործության ամենայն արայքինի գործոց։ Սուրբ միրոնով ոցվում են ձեռքերը, բարի գործելու առաքինի գործերի եւ առաքինի կյանքի համար։ Եղիցի ձեզ պահպանություն վերանո եւ դուրն ամուր շրթանց ձերոց։ Սուրբ միրոնով ոցվում են շրթունքները, որպեսի բերանին ամուր դուր և պահապան լինի, բարիք, ճշմարտություն և արդարություն խոսելու համար։ Քրիստոսը ոչ միայն քարոզում էր, այլև հրաշքներ էր գործում։ Ոչ միայն հրաշքներ էր գործում, այլև տաճարից դուրս արեց դրամափոխներին, ի ցույց դնելով, թե որքան է իր կոչումից հեռացել հրեա հոգևորականությունը։
Սրանք էլ միջնորդեցին, որ Պիլատոսը ձերբակալի Հիսուսին։ Սա Գեցեմանի պարտեզն է, որտեղ մեր Տերը խաչելությունից եւ իր չարչարանքներից առաջ իր վերջին աղոթքը կատարեց։ Այստեղ էր նաեւ, որ նա իր աշակերտներից մեկի Հուդայի կողմից սիրո համբույրով մատնվեց։ Աստված մատնվեց մարդու կողմից, Արարիչը իր իսկ Արարածի կողմից։ Սա է այն վայրը, երբ մեր Տերը արյունով և արցունքով աղոթում էր Հայր Աստծուն ասելով և խնդրելով. Հայր, հեռացրու այս բաժակը ինձանից, բայց ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը թող լինի։ Այսպես էր սովորեցնում ես մեր Տերը, ինչպիսի սրտով աղոթել, և ոչ թե փնտրել մեր մարդկային կամքը, այլ Աստծո կամքը և առաջնորդությունը։ Գնիքս Աստվածային, սիրտ սուրբ հաստատեսցե ձեզ, և հոգի ուղիղ նորոգեսցե։ Աստվածային կնիքը դրվում է սրտին, մաքուր սիրտ և ճշմարտության հոգի ունենալու համար։ Եղիցի ձեզ Վահան Ամրութեան, որով կարաս սուկ զամենային նետս մուխս չարին։ Սուրբ միրոնով օծվում է մեջքը, թիկունքից հարված չստանալու և հոգևոր պաշտպանություն ունենալու համար։ Պիլատոսը հռոմեական կուսակալն էր Երուսաղեմում, քանի որ Իսրայելը հռոմեական կայսրության մի մասն էր։ Դժվար է պատկերացնել ուրիշ տոմարի ժամանակները, բայց 780-ական թվականներ էին, հաշված Հռոմի հիմնադրումից։ Զուգընթաց իրադարձություններ։ 21-ից 30 թվականներ։ Պիլատոս Պոնտեցին նշանակվում է Հրեաստանի կառավարիչ, Հայաստանի զավթումը։ 43-ից 50 թվական։ Կալիգուլայի սպանությունը։ Կլավդիոսի պրինցիպատը։ Պարթևները մաքրում են Հայաստանը հռոմեացիներից։ 53 թվական։ Տրթատ առաջինը պարթևների կողմից հրճակվում է հայոց թագավոր։ Հայոց արշակունիների արքայատոհմի հաստատումը։ 58 թվական։ Կորբուլոնի ներխուժումը Հայաստան։ 63 թվական։ Հռոմապարթևական պատերազմի վերջին փուլը։ Հրանդիայի ճակատամարտը։ Կորբուլոնի պարտությունը հայոց զորքից։ Իսկ ինչ էր կատարվում Հռոմում։ Ինչպես էին վերաբերվում այնտեղ ուրիշ կրոններին։ Քրիստոնեության վաղ շրջանի պատմությունը ընդնում է մեծ այսպես մի կողմից կատակլիզմերի ձևով, մեծ բռնություններ քրիստոնյաների նկատմամբ, նրանց նետում էին կրկեսներ, գլադիատորների, կենդանիների, և հասարակությունը դրանից ինչքան տարօրինակ հաճույք էր ստանում, նրանց տեսնում էին իբրև հետամնաց, անկիրտ, կայսրության հիմքերը քանդող, այն երկրներում, որտեղ ստեղծվում է բացարձակ բռնապետություն, սա համապատմական է կարծես թե, քրիստոնյաները միշտ հետապնդվել են այդ հասարակություններում, և այս սիրողությունը առաջին անգամ բացահայտվում է հռոմեական հասարակության մեջ։ Եթե Հովանես Մկրտիչը ջրով լվանում էր մարդկանց մեղքերը, հռոմեական կուսակալ Պիլատոսը լվաց ձեռքերն ու Հիսուսի բախտը հանձնեց հրեական հոգևորականությանը։ Նրանց իրավունք տրվեց խաչելությունից ազատել 4 մահապարտներից մեկին։ Հովսեփոս Փլավիոսը հրեական հնախոսություններ գրքում նաև Քրիստոսի մասին է պատմում։ Այդ ժամանակներում ապրում էր Հիսուսը, իմաստուն մի մարդ, եթե ընդհանրապես կարելի է նրան մարդ կոչել։ Մեր ազդեցիկ անձանց պնդումով Պիլատոսը նրան դատապարտեց խաչելության։ Ազդեցիկ մարդիկ ահավոր հանցանք գործեցին, ոչ թե սիրո ու խոնարհության անմեղ քարոզիչ Հիսուսին, այլ Բարաբա անունով ավազակին ազատեցին խաչելությունից։ Այս փողոցովը, որը կոչվում է Վիա Դոլորոզա, չարչարանած ճանապարհ, Հիսուս Քրիստոս խաչ ու ուսած տարվել դեպի Գողգոթայի բարձունքը։ Ըստ Սուրբ Ավետարանների, Քրիստոսը 3 օր անցարություն առավ։ Մինչ Հիսուսը քարոզում էր Երուսաղեմում, Հայաստանում նույնպես իշխում էին հին աստվածները, որոնք սերում էին հունական ու պարսկական դիցարանից։ Հայերի և պարսիկների գլխավոր աստվածը Արամազդն էր։
գլխավոր աստվածուհին մեծ տիկին Անահիտն էր, Արամազդի դուստրը։ Նա նման էր պարսկական Անահիտային, հունական Արտեմիսին, հռոմեական Դիանային։ Նույնիսկ Անահիտի հայտնի բրոնզաձույլ գլուխը, որ պահվում է բրիտանական թանգարանում, հունական արտադրանք է։ Անտիկ աշխարհը սքանչելի էր թվում, բարձր արվեստ, գիտություն, օրենքներ, սակայն ինչը չէր բավարարում մարդուն մինչև քրիստոնեությունը։ Թերևս այն, որ հին աստվածները անձնական օրինակ չէին կարող ծառայել։ Միգուցե նրանք կատարյալ էին մարմնով, սակայն ոչ երբեք վարքով։ Հույների գլխավոր աստվածը Զևսը հայրասպան էր, նա խառնակվում էր կանանց և պատանիների հետ։ Աֆրոդիտեն հովանավորում էր սերը, բայց ոչ հավատարմությունը, որից ինքը ևս սուրկ էր։ Փրկիչը բարոյական չափանիշներ սահմանեց, որոնք սոսկ փիլիսոփայական դրույթներ չէին, այլ պայմանավորված էին և հիմնված էին իր իսկ անձի վրա, այն ճանապարհի վրա, որով նա հրավիրում էր ամբողջ մարդկությանը մասնակից լինելու այդ բարոյական չափանիշների կիրառելիությանը։ Եվ այդ մասնակցության մեջ դերակատարություն ունեցավ նաև մեր ազգը, ընդունելով բարձրագույն արժեքները որպես կյանքի մեծագույն վկայություն և չափանիշներ։ Հիսուս իր աշակերտների հետ հաճախ էր առակներով խոսում։ Նյութի անցողիկության մասին հիանալի առակներ ունի հայ եկեղեցու հայրերից Վարդան Վարդապետ Այգեքցին։ Մի բարի մարդ ամբողջ ունեցվածքը բաժանեց աղքատներին, բայց իրեն պահեց միայն մի էշ, որով տեղ մեղեր գնում։ Մի օր գնաց եկեղեցի աղոթելու և էշը կապեց եկեղեցու դռանը։ Երբ սկսեց ասել հայր մեր, որ հերքին սես, միտքն ընկավ, որ էշը դռանն է։ Սուրբ եղեցի անուն քո ասելուն պես մտածեց, որ մեկը կարող է գողանալ էշը։ Իսկ երբ ասաց եղիցին կամք քո, հիշեց, որ էշը քաղցած է։ Դուրս ելնելով եկեղեցուց ասաց. «Էհ, պարոն էշ, դու ավելի շատ հիշվեցիր աղոթքիս մեջ, քան Աստված. Ով որ էշ ունի, ծառա է իշում»։ Եվ էշը տալով հիվանդ աղքատներին, ինքն ազատվեց հոգսից։ Նոր կտակարանում գրված է, որ Հիսուսը աշակերտներին կանչում է Գալիլեա լեռը։ Հիսուսը մոտենում է նրանց և երկնքում ու երկրում իրեն տրված իշխանությամբ ասում. «Գնացեք, բոլոր ազգերին աշակերտ դարձրեք, մկրտեցեք նրանց հոր, որդու և Սուրբ Հոգու անունով»։ Քրիստոնեությունը ենթադրում է իր ադեպտների, նվիրյալների, նվիրագործության բազում աստիճաններ։ Այսպիսի նվիրագործությունների գաղտնացեսեր կային շատ ժողովուրդների մոտ։ Նու հայրիս մոտ էլ, երբ որ տեքստերի մեջ մեր արքաներին հանկարծ անվանում են արտավաստ հայը, Տիգրան հայը, դա խոսքեր այն մասին, որ նա ունի նվիրագործության որոշակի աստիճան այս երկիրը ներկայացնելու, արքան որպեսզի կարողանա կառավարել այս երկրին, պետք է նրա տերը լիներ։ Մը Քրիստոսի շրջապատը, 12 առաքյալները, դրանք նվիրագործության գաղտնացեսերի միջով անցած մարդիկ են։ Գնիքս աստվածային Սուրբ Նրոնով օծվում են ոտքերը, որպեսզի ընթանան խաղաղության ճանապարներով և անսասան կերպով հասնեն հավիտենական կյանքի երանությանը։ Այս ամբողջ խորհուրդը տեղի ունենում հանուն Հիսուս Քրիստոսին։ Աչվելուց երեք օր անց աշակերտները դատարկ գտան Հիսուսի գերեզմանը, նա համբարձվեց։ Այստեղ է պահվել Հովանես Մկրտչի գլուխը, որը հետագա դարերում Աստծո նախախնամության փոխադրվեց Գանձասարի վանք, Արցախ աշխարհ։ Եվ հետագայում 13-րդ դարում Հայոց արևելից կողմանց գահերեց իշխանները կառուցեցին այս հոյակեր տաճարը, որտեղ էլ ավակ խորանի ներքո ամփոփված մնաց Սուրբ Հովանես Մկրտչի գլուխը, որը քրիստոնեական աշխարհում մեծագույն վկայություններից և մասունքներից մեկն է ամփոփված մեր երկրում, Արցախի սրտում։